Հայաստանի հարավման մեջ ասում են, որ կորուսի մնացի հանցագործությունների բացահայտումները պայմանավորված են հանրության նախաձեռնողականության շնորհիվ։ Բայց եթե նամին քվերը հաստատի պարզվում է հանրությունը նախաձեռնողականություն դրսևորել է, որտեղ բնույթի հանցագործությունները բացահայտվել են։ Բայց կորուսի մնացի հանցագործությունների մեղադրական եզրակացությունները, որոնք ուղարկվել են դատարը, ավարտված 749 քրեական գործից մեղադրական եզրակացության դատարան ավարտվել 150-ից։ 2017-ին 148-ը։ Այսինքն 126-ը ոչ արդարացման հիմքով կարգված գործերն են։ 209-ը արդարացման հիմքով կարգված գործերն են։ Ես ասում եմ, հանրությունը իր նախագիծ փաստը կատարում, բայց դատախազությունը չնայում է գործել այնպես, ինչպես գործել է նախկին, նույնիսկ քանիշը։ Քրեական մարդիկ դստեղության հաղորդումը տալիս են, որ մեր պետական կառույցներից գալիս են զեկույցներ, հաղորդումներ մյուսերին ուղարկում, իսկ դատախազությունը ինչպես նախկինում իր նախկին գործելավորքի մեջ է։ Ինչպես ուղղակի քննի, որ պիտի պարտավորենք բանված այն հաղորդման մեջ։ Եթե մի քիչ ավելի մանրամասն ուսումնասիրվեր դա ձեր կողմից, կարծում եմ, որ այդպիսի գնահատականներ այստեղ չէին ընչի, նախկին, հիմա, տենց բաների մասին։ Քաղաքացիների, այո, նախաձեռնողականությունն աճել է, դրան բնորոշ թվեր են բերված այնտեղ, թե քանի անգամ ավելի շատ քրեական գործ է հարուցվել, քանի անգամ ավելի շատ նյութեր են նախապատրաստվել, դրա համար քանի անգամ ավելի շատ պետությանը պատճառած վնաս է բացահայտվել և 15 անգամ ավելի շատ պետությանը պատճառած վնաս է վերականգնվել։ Սա բայց նախաձեռնողական մեր ֆիքսած արդյունքները չեն։ Սա մեկ, մյուսը, այո, մեղադրական եզրակացության դատարան ուղարկված գործերով այս նույն պատկերը չունեն, բայց կա նաև դրա բացատրությունը, որովհետև մենք առաջին իսկ օրվանից հայտարարել ենք, որ հատկապես պետության նյութական վնաս պատճառած հանցագործությունների դեպքերով այս նույն քիչ առաջ մեր քննարկած 37 հոդվածը ակտիվորեն կկիրառվի, եթե պատճառված վնասները վերականգնվեն։ Այդե համադրեք ոչ արտարացման հիմքով վարույթների արժումներն ու հետապնդում չիրականացնելու դեպքերը, այստեղ կտեսնեք, թե որտեղ են այդ առելի հատվածը։ Մեկ, և մեղադրական եզրակայության դատարան ուղարկած թվերի պակասի երկրորդ պատճառն էլ ակնհայտորեն այն է, որ խիստ ծանրաբեռնվածության պատճառով վարույթ իրականացնող մարմինները բազմաթիվ այդպիսի քրեական գործերի դեռևս վերջնական գնահատականներ չեն տվել։ Դեռևս դրանք գտնվում են նախաքննության փուլում և ընդհանրապես դրանցով ավարտվում է նախաքննությունը, այդ գործերը ուղարկվում են դատարան։ Բացառված է լինի քաղաքացու որևէ նախաձեռնողական մոտեցում, այսինքն մենք ինչն ենք երաշխավորում, որ դրանով իրականացվելու է պատշաճ գրադատավարական ընթացակարգ և դրանցով տրվելու են օրինական և հիմնավոր իրավական գնահատականներ։ Շնորհակալություն։ Արձագանքում եք, խնդրեմ, բարոյական։ Հանգստյան, ես հասկանում, որ թղթաբանությունը ավելացել է, բայց այս դեպքում հանրությանը թղթաբանություն չի եղել։ Հանրությանը հետաքրքրում է այն փաստը, որ այս շարունակ մարդիկ պետական պաշտոն զբաղեցնելով յուրացրել են, պատնել են պետական միջոցները, իսկ այսօր այդ մարդիկ այնուամենայնիվ խուսափում են պատասխանատվությունից։ Դուք ասում եք վնասի վերականգնում, այո, վնասի վերականգնում, հողացել է 100 միլիոն դրամ, 20-ի վերաբերյալ հասարակությունը կան, 20-ը վերականգնում է, 20-ը դուք ունեք կապացույցները, 20-ը վերականգնում եք, ասում եք շնորհակալություն գնացող։ Այսինքն նույնիսկ դատական ակտ չի լինում, դատարկիր չի լինում նրա որպես կորուսյան բնույթի հանցագործություն կատարած անձ, լինում է կարճում։ Հանրության տեսանկյունից դուք ուղղակի, այսպես եմ, ինձ որպես քաղաքական գործի իմ մոտ այն տպավորությունն է այս ամեն ինչից ստացվում, որ դուք, այսպես եմ, հանրության այդ նախաձեռնողականությունը հետևողականորեն ուզում եք նվազեցնել, էլ որ հիմա դադարի դիմել միևնույն է, վերջնարդյունքը նույնն է լինելու, ինչպես միշտ նախկինում է։ Ես չեմ կարծում, թե հանրության պահանջը այս դեպքերով հստակ անձին ազատազրկման ձևով քրեական պատասխանատվության ենթարկելը, նույնիսկ դատավճիռ կայացնելն է։
հանրային պահանջնակն հայտ է եւ ընդհանուր ամբողջ աշխարհին հայտնի իրավական գործընթացը հետեւյալ առաքելությունն ունի. Պարզել դեպքի հանգամանքները, բացահայտել այն կատարած անձին, նրա պատճառած վնասները վերականգնել, իսկ թե իրավական ներգործան ինչ միջոցներ կիրառվեն, յուրաքանչյուր երկրի օրենսդրություն տալիս է ներգործան հնարավորությունը։ Մենք նորից եմ ասում, առաջին օրվանից այդ գաղափարը ոչ գաղտնի։ Հրապարակային ներկայացրել ենք, որ ոչ մեծ կամ միջի ծանրության կոռուպցիոն անձագործների դեպքում պատճառած վնասների վերականգնումը բավարար կլինի, ու բնականաբար 37 հոդվածով նախատեսված այդ հիմքերի առկայության դեպքում, որ հետապնդումներ չի իրականացվել։ Մենք շարունակում ենք այս մոտեցումը եւ գտնում ենք, որ այս մոտեցումը մեր հանրային պահանջի լիարժեք հանրային պահանջի մեջ տեղավորվում է։ Իսկ եթե պատճառած վնասի 15 անգամ ավել վերականգնումը դուք համարում եք թղթաբանության ավելացում, ամեն մարդ իր յուրովի կարծիքն ունի։